Մենք ի ուրախություն մեզ կարողանում ենք ամբողջական ցիկլով ապահովել ցեմենտի արտադրությունը, որը դուք ինչպես արդարացիորեն նշեցիք, ռազմավարական նշանակություն ունի։ Թեև մենք հաճախ նաև լսում էինք ժամանակին, որ ցեմենտի գինը տենց մեծ դեր ունի շինարարության գնի մեջ, բայց իրականությունը այլ է, այնտեղ մի քանի տոկոսի խնդիր կա ընդամենը։ Բայց այնուամենայնիվ մեր վարած քաղաքականության եւ ոչ միայն դրա պատճառով մենք խնդիր ունենք ներքին արտադրողներից, մեծ արտադրողներից մեկի հետ, խոսքը Հրազդան ցեմենտի մասին է։ Ես գիտեմ, որ այնտեղ կա սնանկացման գործընթաց, որը հերթական սնանկացման գործընթացներից հա վերջի տասնամյակների ընթացքում։ Ու նաև հաշվի առնելով այդ ռազմավարական դերը ու նաև այն ցեմենտի մարկաները, որ Հրազդան ցեմենտը արտադրում է, կառավարությունը որևէ ճանապարհային քարտեզ ունի այդ հսկային փրկելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, հարցի համար։ Հրազդան ցեմենտի հետ կապված ասեմ, որ այո, այդ գործընթացը այս պահին գտնվում է կառավարության ուշադրության կենտրոնում։ Մի քանի անգամ կոնսուլտացիաներ եւ հանդիպումներ ա եղել այնտեղի սեփականատերերի հետ եւ այս պահին մշակվում է ճանապարհային քարտեզ, ինչպես կարելի է այդ հարցը լուծել։ Գիտեք, որ այնտեղ ֆինանսական որոշակի խնդիրներ են առաջացել, որի արդյունքում սնանկացման գործընթացը սկսել։ Ինչ վերաբերում է ցեմենտին, մենք, դուք նշեցիք կլինկերի հետ կապված հարցը, այս պահին ունենք երկու կլինկերից ցեմենտ արտադրող ընկերություններ, եւս երրորդը ներդրումներ է կատարում, բայց մենք լիահույս ենք, որ առնվազն նրանցից մեկը էլի կշարունակի ամբողջական ցեմենտի արտադրությունը, որը կբերի էլի ցեմենտի ինքնարժեքի որոշակի նվազեցման, մրցակցային լավ դաշտ ստեղծելու արդյունքում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան։ Ուզում եմ մի առաջարկ անել, որը միգուցե քննարկումների արդյունքում դառնա կենսունակ, այսպես ասած։ Տեսեք, նաև հաշվի առնելով կառավարության վարած քաղաքականությունը նմանատիպ մեծ ռազմավարական օբյեկտների հետ, այդ թվում հանքարդյունաբերական, ես առաջարկում եմ նաև դիտարկել Հրազդան ցեմենտի առողջացման ծրագրում կառավարության մասնաբաժին ունենալու տարբերակը, որտեվ անքննելի է, որ եթե մենք ներքին արտադրության խոշոր, այսինքն խոշոր գործարաններ չունենանք, որոնցից մեկը ասացի Հրազդան ցեմենտն է, մենք կարող է ինչ-որ մի փուլում կանգնենք լուրջ մարտահրավերի առաջ։ Իհարկե այնտեղ տարբեր մեխանիզմներով դա կարող է տեղի ունենալ, այդ առողջացման գործընթացի ընթացքում, պետության կողմից ներդրումների միջոցով, բայց ես կարծում եմ, որ մենք ինքնահոսի, պարզապես հաշվի առնելով ամեն ինչ, դատական պրոցես, սնանկության պրոցես, մենք ինքնահոսի թողնելու իրավունք պարզապես չունենք նման ռազմավարական գործարանների ճակատագիրը։ Շնորհակալություն։ Միանշանակ ճիշտ եք, ինքնահոսի թողնելու այս պահին խնդիր չկա։ Ինչ վերաբերում ձեր առաջարկին, կարծում եմ հետագա հանդիպումներում կդիտարկենք, եթե հնարավորության տարբերակներ կան, իհարկե նաև պետությունը կմասնակցի։